Սիրելի արենակիցներ, սիրելի ընկերներ, սիրելի դիտողներ, սպասենք մեկ երկու վարկյան։ Եվ այսպես սիրելի արենակիցներ, վաղուց ուղիղ եթերում չեմ խոսել ձեզ հետ, բայց շփումը չի կտրվել, շատ ակտիվ հետևում քննարկում քաղաքական օրակարգի ձևավորմանը նպաստում եմ ես եւ իմ ընկերները։ Անկախ մեր արտախորհրդարանական կարգավիճակից մեզ հաջողվում է լարված պահել այս իշխանություններին, խոսել առաջինը, խոսել եւ երբեմն նաեւ միակը խոսել բազմաթիվ արկա արտաքին եւ ներքին մարտահրավերներից։ Այսօրվա առիթը իմ խոսքի, այս տարվա առաջին խոսքի արցախյան շարժման Հոբելյանն է, երեք միասին ազգովի նշում էինք արցախյան շարժման 31-ամյակը, եւ անկեղծ ասած խորը հիասթափությունը ապրեցի, հերթական խորը հիասթափությունը ապրեցի Հայաստանի գործող ղեկավարության վերաբերմունքից Արցախի եւ արցախյան շարժման հանդեպ։ Երեք եւ փող ճայությունը նշում էր այդ մեր նորագույն պատմության կարևորագույն ամենապայծառ էջերից մեկը, եթե չասեմ բացառիկ էջը, նոր իշխանությունների կողմից չկար համարժեք վերաբերմունք այս կարևորագույն պատմական իրադարձությանը։ Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, լայաղ արեց անդրադառնալ շարժման ծննդյան օրվան ընդամեն օրվա վերջում, այդ օրվա ընթացքում բազմաթիվ բաներով զբաղվել է, բայց 5 րոպե գտնել եւ ուղերձը ժամանակին սղագրել եւ տեղադրել կայքում, շնորհավորելով հայ ժողովրդին, ամբողջ հայ ժողովրդին այս կարևորագույն օրվա կապակցությամբ, Նիկոլ Փաշինյանը ժամանակ չուներ։ Արդեն օրվա երկրորդ կեսին, գիշերվանը մոտ, նոր մի հերթապա տեքստ թողարկվեց, որտեղ վարչապետը իբր շնորհավորում էր արցախյան շարժման հերթական ծննդյան օրը։ Ավելի լավ է այդ տեքստը չթողարկել, որովհետև կարդալով ուղերձը հասկանում ես, որ այդ մարդը ադեկվատ չէ պատմական զարգացումների հանդեպ, ադեկվատ չէ ազգային արժեհամակարգի հանդեպ, եւ արցախյան շարժման ծննդյան օրվա տեքստի մեջ նորից ճխտել է կներեք բառիս համար իր բութ անցյալ տարի Հայաստանում իրականացված իշխանափոխությունը, փորձելով հավասարության նշան դնել արցախյան շարժման եւ անցյալ տարի Հայաստանում իրականացված իշխանափոխության միջև։ Զարհուրելի մի քաղաքականություն, որը սկիզբ առավ, եթե հիշում եք, ընտրարշավին, եւ փաստացի երեք Նիկոլը հաստատեց, որ սա պետական քաղաքականություն է։ Սա անարգանք էր եւ վիրավորանք էր իրականում արցախյան շարժման մասնակիցների հանդեպ, արցախյան շարժման հերոսների հանդեպ, արցախյան ազատամարտում ընկած մեր տղաների, մեր քաղաքացիների հիշատակի հանդեպ։ Միայն ամենաբորբոքված մտքով կարող է անցնել հավասարության նշան դնել Արցախի եւ Արցախի շարժման եւ Հայաստանում իրականացված իշխանափոխության միջեւ։ Միայն բորբոքված իրոք երևակայություն եւ քաղաքական անամոթության Էվերեստին հասած մարդը, գագաթնակետին հասած մարդը կարող է այս առիթը, արցախյան շարժման առիթը օգտագործել սեփական ռեկլամի համար։ Պարոն Փաշինյանը ամեն մի ելույթում վերջերս փորձում է ճխտել իր իշխանափոխության պատմական արժեքը, հիշում եք Բեռլինում հերթական կիքսը, հերթական բլթը, այսպես ասած, թողեց համեմատունը, համարժեք է արցախյան շարժմանը։ Նա չի հասկանում նաև քաղաքական վտանգները, երբ փաստացի այդ զուգահեռը անցկացնելով Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի համար պայքարը հավասարեցնում է իր իշխանության համար պայքարի հետ։ Սա հերթական անամոթությունն է եւ շատ ցավով եմ ես անշում։ Երկրորդ փաստը, որ ուզում եմ, որի վրա ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, վարչապետը իր ուղերձում այդպես էլ չի ուրվագծում, թե ինչպիսին է իր տեսլականը արցախյան հակամարտության, արցախյան խնդրի կարգավորման գործում։ Ես չեմ հիշում, որ Նիկոլ Փաշինյանը նման առիթներով որևէ տեղ հայտարարի,
որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմի մեջ։ Երեք Արցախյան շարժման ծննդյան օրը ամենալավ առիթն էր տալու քաղաքական տեսլականի քաղաքական որոշման ուղերձը։ Եվ ցավով պետք է նշեմ, որ իշխանությունները հետևողականորեն խուսափում են ասելու մեզ, թե ինչպեսի պատկերացում ունեն Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում։ Հաջորդ խնդիրը էլի Արցախյան խնդրին վերաբերող երեկվա վարչապետի երեկվա հանդիպումն էր Մինսկի խմբի ամանախագաների հետ։ Կարծես թե հերթական հերթապահ հանդիպում, որից լույս ընծայված այսպես ասած հաղորդագրությունը, այնուհանդերձ բազմաթիվ հարցեր է պարունակում։ Եվ ամենակարևոր հարցը, հիշում եք, որ նա Նիկոլ Փաշինյանը Դավոսում հանդիպել էր Ալիևի հետ իբր պատահական, իբր ոտի վրա կպցրած մի հանդիպում, ժամ ու կես խոսել են, իբր չեն բանակցել, իբր ոչ մի բան չեն որոշել, եւ իբր Նիկոլ Փաշինյանը պարզապես Ալիևից էր ուզում լսել բանակցային գործընթացի նախապատմության մասին։ Սակայն երեկ Մինսկի խմբի ամանախագաների հետ հանդիպման հաղորդագրության մեջ սևով սպիտակի վրա գրված է, որ Նիկոլ Փաշինյանը մանրամասներ է ներկայացրել Դավոսյան հանդիպումից Մինսկի խմբի համանախագաներին։ Երկու հարց է ցակում։ Առաջինը, եթե այդ հանդիպումը որևէ բանակցային բովանդակություն չի ունեցել Մինսկի խմբի համանախագաներին, որոնք զբաղված են բանակցություններով, բանակցությունների մանդատ ունեն, ի՞նչ եք պատմել, պարոն Փաշինյան։ Ի՞նչն ես պատմել դու, ես ուզում եմ սա հասկանամ։ Եթե ասում ես Ալիևի հետ Դավոսյան հանդիպումը պատմական ակնարկեր ընդհանուր խոսել, ջանասել, ջանլիս լսել եք, ի՞նչ եք պատմել դուք Մինսկի խմբի ամանախագաների։ Երկրորդը, իհարկե աբսուրդ է, երբ որ որևէ մեկը պահանջի, որ բանակցային գործընթացի բոլոր մանրամասները դուք պետք է պատմեք ուղիղ եթերում, եւ մեզանից մեր իշխանության օրոք այդպիսի պահանջներ, որ դնում եք, անիմաստ են, եւ այսօր ձեր արչեւ նման պահանջներ դնել անիմաստ է։ Բայց շրջանակը, սկզբունքները, ուր մնացին այդ սկզբունքները, որոնց մասին որևէ խոսք ձեզ մոտ չկա։ Հորինել եք ձեզ համար բանաձև, կարգավիճակ եւ անվտանգություն, ու դրա հետեւը պահկվել եք։ Շատ առազգական, շատ վտանգավոր մի բանաձև, որովհետեւ նույն կարգավիճակի հետ կապված չեք խոսում, խորշում եք ձեր վրա վերցնելու Արցախի ռազմաքաղաքական պաշտպանի պատմական դերը, որ միշտ ունեցել են Հայաստանի Հանրապետության ղեկավարները, միշտ, եւ պահկվում եք կարգավիճակ բարակապակցության բարի հետևում։ Ցավով պետք է նշեմ, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ չի պատրաստվում բանակցել Արցախի անունից, նա իհարկե երիցս ճիշտ էր, բայց ցավ ուրիշ տեղ է։ Ցավը նա է, որ այս տեմպերով ես գալիս եմ շատ խորը համոզմամբ, որ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն Արցախի անունից չպետք է բանակցի Ղարաբաղյան հարցում, այլ նաև Հայաստանի անունից, որովհետև Արցախը իր արժեհամակարգում գոյություն չունի, Արցախյան կարգավորումը իր ընկալումների մեջ հայ ժողովրդի ֆիզիկական գոյության, 21-րդ դարի ֆիզիկական գոյության ողնաշարը չէ, եւ այսպես ասած օրերը իր ամեն օրը ամփոփելով, ինչպես երեք վարչապետին, որքանով հարիջ որոշեք ինքներդ օրվա բոցերով եւ լայաղ չանելով գոնե իր սիրած ուղիղ եթերի ձևաչափով խոսել Արցախի մասին, շնորհավորել ուղիղ եթերում, թողարկելով մի մեռելացին ու վտանգավոր ուղերձ, վիրավորական մի ուղերձ, բայց ժամանակ գտնելով իր Facebook-յան պատը, տեսեք, Ղարաբաղի շարժման ծննդյան հետ կապված անգամ իր ուղերձը չի տեղադրել իր Facebook-յան պատին, սա իհարկե վկայում է այն մասին, որ ձեզ, պարոն Փաշինյան, պետք է կիլոմետրերով հեռու պահել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացից։ Այսքանն եմ ուզում ձեզ ասել, շնորհակալ եմ, սիրելի արենակիցներ, մեր հանդիպումները նորից կլինեն պարբերական, այս ձևաչափը թույլ է տալիս ավելի մանրամասնել ասելիքը եւ նաեւ կենթանի եթերում շփվել ձեզ հետ, հասկանալով, որ մեր մտահոգ քաղաքացիների քանակը օրեցօր ավելանում է, ձեր սրտերը բացվում են, ձեր աչքերը բացվում են, շատերը դեռ չունեն այն քաղաքացիական խիզախությունը, որ հրապարակավ խոստովանեն, որ խաբվել են, որ կներեք օգտագործվել են Նիկոլ Փաշինյանի անձնական շահերի համար, բայց կարծում եմ այդ պահն էլ կգա, որովհետև հազարավոր քաղաքացիներ այլևս հասկացել են ինչի մասին է խոսքը, ում հետ գործ ունենք, եւ այս իշխանությունները
երկար քաղաքական կյանք չունեմ։ Շնորհակալություն եւ լավ օր եմ ձեզ։